Այստեղ Հայաստան Դաշինքի անունից կոչարվեց քննարկման դնել և խորհրդարան հրավիրել ազգային անվտանգության ծառայության տնօրենին Սյունիքում ստեղծված խայտառակ իրավիճակը քննելու հարցով։ Ձեր կողմից որևէ արձագանք չեղավ, արդյոք պատրաստվում եք այդ խնդիրը արագ կարգավորել և ԱԱՏ տնօրենին հրավիրել ազգային ժողով։ Պարոն Մանուկյան, այս օրերի ընթացքում դուք պետք է նկատած լինեք, որ իմ կողմից աշխատելավոճ է որդեգրվել, որ հնարավոր բոլոր դեպքերում որևիցե ձևով չմերժել և հնարավորինս բոլոր հնարավորությունները օգտագործել, ինչպես պարոն Պարծիկ Մինասյանը առաջարկեց, մենք այդ հարցը կքննարկենք ձևաչափի առումով և կհասկանանք, չեմ բացառում, որ առաջարկը կընդունվի։ Արձագանք ունեք։ Բայց պետք է խնդրենք, ինչպես մեկ դեպք եղավ, երբ որ գլխավոր շտաբի պետին ենք խնդրել հրավիրել, ներկայացավ գլխավոր շտաբի պետի տեղակալը, և մի աշխատակարգային հարց կա, քանի որ պատգամավորները, նորընտիր պատգամավորների շատերը գաղտնիության, թույլտվության, ստորագրության հետ կապած խնդիր ունեին այդ հանդիպմանը, նաև այդ խնդիրը արագ կարգավորել, որտեղ դիմումները ներկայացված են, որպեսզի հնարավորինս համապարփակ տեղեկատվություն ստանալու հնարություն ունենան։ Պարոն Անկյան, դե կարծում եմ ընդմիջումներից մեկի ժամանակահատվածում իրար հետ կքննարկենք, որպիսի բոլոր հարցերը կարողանանք լուծել, ինչ վերաբերվում է ձեր նշած հարցին կապված շտաբի պետի, ես հետամուտ կլինեմ, որ հնարավորինս ավելի բարձր պաշտոնյա լինի, որպիսի հարցերը ստանան իրենց պատասխանները։